Հայը շինարար է։ Ամեն գարնան բացվելուն պես նա ձգտում է մի փոքր ավելի բարեկարգ դարձնել իր տունն ու բնակարանը։ Ցավոք, շինարար հայը հաճախ փորձում է ամեն ինչ անել սեփական ձեռքով, առանց նույնիսկ մասնագետի հետ խորհրդակցելու։ Արդյունքում ստացվում է այն, ինչ ստացվում է։ Ցանկացած ոլորտում, դա կապ չունի, մեր ոլորտն է, մյուս ոլորտն է, մենք հին հայկական ասացվածք ունենք, հացը տուր հաստուխին, մեկ հատ էլ ավել տուր։ Ու ինձ թվում է այդ մեր պապերից եկած ասացվածքը հենց ներկայիս իրավիճակների ու հայկական բնավորության համար է ասված։ Սարմե Գրուպ ընկերությունը հորդորում է. ցանկացած շինարարական ու հատկապես տանիքների վերանորոգման աշխատանքներ նախաձեռնելիս անպայման խորհրդակցել մասնագետի հետ ու աշխատել որակյալ նյութերով։ 2005 թվականից հայկական շուկայում աշխատող Սարմե Գրուպը մեր երկրում ներկայացնում է Եվրոպայում ու Ռուսաստանում առաջատար դիրք զբաղեցնող Տեխնոնիկոլ ընկերության արտադրանքը։ 2005 թվականին հիմնադրվեց Սարմե Գրուպ ընկերությունը, որը ի սկզբունքայնությամբ հենց նախատեսված էր Տեխնոնիկոլի հետ համագործակցության աշխատանքի համար։ Սարմե Գրուպի ստեղծումը հենց կապված էր դրա հետ, որտեղ ցուցահանդեսների ժամանակ ենք հանդիպել Տեխնոնիկոլին, ծանոթացել ենք արտադրանքին եւ առավել եւս 2005 թվականին, ասենք, Տեխնոնիկոլը առաջատար դիրքեր էր զբաղեցնում եվրոպական շուկայում, թե իր արտադրանքի քանակով, թե իր արտադրանքի որակով, իսկ այժմ նույնիսկ գրավում է առաջին տեղը, որտեղ տարեցտարի թե ներկա առկայիս նյութերի որակն է ավելի կատարելագործվում, թե ստեղծվում են նորանոր նյութեր ավելի կատարելագործված որակով եւ ավելի երկարաժամկետ ծառայության ժամկետայնությամբ։ Դա հիմնականում մեծ արդյունքը նաև Տեխնոնիկոլի ներդրումային քաղաքականության մենակ լաբորատորիաների մեջ տարեկան 10 միլիոն եվրոյի ներդրումային ծրագիր ունի։ Իսկ այսօր քանի գնում արդեն անցել են անորակ նյութերի օգտագործման ժամանակները եւ մարդիկ քանի գնում հասկանում են, որ ավելի լավ է գնաս մեկ անգամ, բայց որակով ապրանք, քան մի քանի անգամ եւ անորակ ապրանք։ Գործունեության սկզբնական շրջանում, շեշտը դնելով շինարարական նյութերի ներմուծման ու վաճառքի վրա, Սարմե Գրուպ ընկերության մասնագետները եկան այն եզրահանգմանը, որ շինարարության բնագավառում որակյալ նյութերի առկայությունը միայն գործի կեսն է։ Մյուս կեսը, այսինքն կառուցման վերջնական բարձրորակ արդյունք ապահովելու համար, Սարմե Գրուպը Ռուսաստանում նախաձեռնեց հայ շինարարների վերապատրաստման ու որակավորման աշխատանքներ եւ սկսեց մատուցել շինարարական ծառայություններ։ Ներկայումս հատուկ հմտություն պահանջող նեղ մասնագիտական ոլորտներում Սարմե Գրուպ ընկերությունը կատարում է ջերմամեկուսացման, ջրամեկուսացման, ձայնամեկուսացման ու բազմաբնակարան շենքերի եւ արտադրական տարածքների տանիքների կառուցման ու սպասարկման աշխատանքներ։ Լավ նյութ ձեռք բերելը դա դեռ չի նշանակում ստանալ համապատասխան որակ։ Ասենք, իրագործումը շատ մեծ նշանակություն ունի, պետք է իմանալ նյութի հետ աշխատելու կարևորությունը։ Նյութերը պոլիմեր մոդիֆիկացված են։ Օգտագործման հիմնական պրակտիկ մոդիֆիկատորներն են CBS արհեստական կաուչուկը եւ APP ատակտիկ պոլիպրոպիլենը։ Մեկը հաղորդում է ցրտադիմացկունություն, մեկը ջերմակայունություն։ Տանիքի բետոնի վրա գցում ենք պրայմեր կոչվող նյութը, որը խոնավությունից է պաշտպանում եւ փոշը զրկում է միանգամից։ Հետո փռում ենք առաջի շերտը։ Առաջի շերտը փռում ենք, որը վերջնականապես պաշտպանում է ջրից, խոնավությունից։ Դրանից հետո գալիս է երկրորդ շերտը։ Երկրորդ շերտը սա ավազային մասով է, որը պաշտպանում է հիմնականում արևից, իհարկե ջրից եւ արևից։ որպեսզի արևը չփչացնի, չվառի։ Ամենակարևորը, կողքից նայելով տպավորությունը նենց ա, որ տաքացնում են եւ նյութը կպցնում են, բայց այդ տաքացնելուն չափ կա, եթե քիչ տաքացնեն, նյութը պարզա չի կպնի, շատ տաքացնեն, մոդիֆիկատորը կփչանա։ Աշխատանքները կատարում է մեր գործընկեր Sarmos Construction կազմակերպությունը, որը լիցենզավորված է ինչպես մեր կողմից, այնպես էլ Տեխնոնիկոլ կոնցեռնի կողմից, որպես նմանատիպ նյութերով աշխատելու իրավունք ունեցող կազմակերպություն։ Վերջինիս վարպետները որակավորման դասընթացների են մասնակցում Ռուսաստանի Դաշնությունում Տեխնոնիկոլի կողմից կազմակերպված դասընթացներում եւ առավել եւս մենք էլ ստեղ կազմակերպում ենք դասընթացներ, հրավիրում ենք մասնագետներ Ռուսաստանից, որ պրակտիկ դասընթացներ անցկացնեն մեր Sarmos Construction-ի մասնագետների հետ։ Ռուսական բարձրորակ շինանյութերի գնի ու որակի ճիշտ համակցության շնորհիվ Sarme Group ընկերությունն իր գործունեության կարճ ժամանակահատվածում հասցրել է տեղական շուկայում գրավել իր պատշաճ տեղը եւ հասնել բացառիկ արդյունքների։ Այս ընկերության մրցունակությունը եւ բարձր արդյունավետությունը պայմանավորված է մի քանի հանգամանքներով։ Մի կողմից ռուսական Տեխնոնիկոլ ընկերությունն է մշտապես հետևում տարբեր երկրների շուկաներին ու սահմանում տվյալ շուկային համապատասխան գին։ Մյուս կողմից Sarme Group-ն է վարում ճկուն գնային քաղաքականություն, ցանկացած գնորդի համար ունենալով համապատասխան առաջարկ։ Մենք ունենք 4 կատեգորիայի ապրանք. էկոնոմ, ստանդարտ, բիզնես եւ պրեմիում։ Ամեն մեկը ըստ իր կատեգորիայի ունի համապատասխան գին եւ համապատասխան ծառայության ժամկետայնություն։ Մենք յուրաքանչյուր տեսակի գնորդի կարող ենք առաջարկել իրեն համապատասխան, իրեն գրպանին համապատասխան նյութեր, եւ նյութ, եւ աշխատանք։ Այնպես որ մեր առանձնահատկությունը ամենակարևոր կայանում է դրանում եւ ասեմ, դա չի տանում անորակության։ Sarme Group ընկերության առաջարկած նյութերի եւ կատարած աշխատանքի որակի լավագույն գնահատականը այսօր շուկայում նրա զբաղեցրած բարձր դիրքն է։ Չնայած առկա թեժ մրցակցությանը, մի շարք հայտնի շինարարական կազմակերպություններ մշտապես օգտվում են իրենց պոտենցիալ մրցակցի ծառայություններից։